Tony Barak. I come from Lebanon. I started playing darbuka, this lovely instrument, as you see. I started playing when I was 3.5 years old. Սիվիլնետի տաղավարում մարտի 13-ին հյուրընկալվեց լիբանանցի երաժիշտ Ռոնի Բարակը։ Ռոնին աշխարհում ամենաճանաչված դարբուկահարներից է։ Որպես մենակատար հանդես է եկել Լոնդոնի ֆիլհարմոնիկ նվագախմբի, Ստոկհոլմի թագավորական, Մոսկվայի սիմֆոնիկ և այլ նվագախմբերի հետ։ Համերգներ է ունեցել Արտուրո Սանդովալի, Ռիչարդ Գալիանոյի, Վանեսա Մեյի, Սարա Բրայթմանի, Պերուզի և այլ աստղերի հետ։ Ռոնի Բարակը Օրկեստր Պլյուս նախագծի շրջանակներում Կարեն Դուրգարյանի հատուկ հրավերով ելույթ է ունեցել նաև Ալեքսանդր Սպենդերանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում։ Համերգի հատուկ հյուրերն էին Արմեն Հյուսնունցը, Վահան Արծունին, Միքայել Ոսկանյանը։ Նախագծի հեղինակն է Շմավոն Գրիգորյանը։ Շմավոնը ինձ առաջարկեց մասնակցել խմբով և մենք Skype-ով կապվեցինք Ռոնի հետ, զրուցեցինք, հասկացանք ինչ պետք է նվագենք, այսինքն հստակեցրինք ծրագիրը, որ իր ամբողջական ծրագրի մեջ մի ստեղծագործությունը պետք է նվագենք իր հեղինակած ստեղծագործությունը և երկրորդը իմ հեղինակած ստեղծագործությունը և միացանք պարզապես Ռոնի նախաձեռնությանը մեր ամբողջ կազմով, այսինքն Արծունի պրոգրեսիվ մյուզիկ ակտով։ Հաճույք է նրա հետ համագործակցել, բացի նրա ինձ որ ինքը հիանալի երաժիշտ է, նրա հետ որպես մարդ շփվել և նրա հետ աշխատել է, իրոք մեծ հաճույք է։ It was different concert because I played my three compositions with the orchestra, symphonic pieces, one fusion composition as well, and you know, having guests from Armenia, it was interesting for me as well to collaborate with them. It was a good experience, lots of, you know, things to remember, but it was okay, we did it in like everything in like 2 or 3 days. Իհարկե առաջին հերթին իր համար մեծ փորձություն էր դա, որովհետև բոլորն էլ անծանոթ են գրեթե երաժիշտները, բայց բոլորը միտված են նրան, որ ստեղծեն այդ երաժշտության հրաշքը և ինձ թվում է, որ համերգը ցույց տվեց, որ այդ հրաշքը առաջին հերթին իշնորիվ Ռոնի Բարակին, որը ֆանտաստիկ երաժիշտ է, վիրտուոս կատարող, բայց նրանց իր մարդկային հատկություններով նա ապահովեց այն ճիշտ ճշգրիտ հարթությունը, որի վրա ստեղծվեց այդ կկրկնվեմ երաժշտական հրաշքը։ Շատ լավ, իսկ այս պահին ինչ եք կատարելու։ Չգիտենք, գնացինք։ Thank you.
Nice. Thank you. Thank you. Thank you.